Օրերս անցկացվեց ֆուտբոլի ընկերական հանդիպում Սպասովկա գյուղում։ Այն կազմակերպել էր ըմբշամարտի մարզիչ Ավտանդիլ Վանաձեն։ Մրցմանը մասնակցում էին 6 թիմեր մունիցիպալիտետի տարբեր գյուղերից։ Մանրամասների մասին հարցազրույց ունեցան Նինոս Մինդայի սպորտի բաժնի պետ Գրիգոր Թոփուզյանից։ Սերեկ անցկացվեց Սպասովկա գյուղում դպրոցականներ ընկերական հանդիպում, որը կազմակերպել էր մեր ըմբշամարտի մարզիչ Ավտանդիլ Վանաձեն։ Ու շատ քիչ էր քանակությամբ, քանի որ ժամանակի հարցներ, եղանակի հարցներ, ուստի հավաքվել են 6 թիմեր՝ Ժդանովականի թիմը, Սպասովկայի, Սաթխայի, Օրոջալարի, Մեծ Խանչալի թիմերն էին։ Ու բավականին լավ գեղեցիկ ֆուտբոլ ցուցադրեցին երեխաները, շատ դուր եկան։ Կիսաեզրափակիչում հանդիպեցի Մեծ Խանչալի և Սաթխայի դպրոցի թիմերը, որտեղ Մեծ Խանչալին տարավ հաղթանակ, իսկ եզրափակիչում հանդիպեցին Ժդանովականի և Սպասովկայի թիմերը։ Բավականին լարված պայքար էր, խաղի մեջ մեկ առաջ էր անցնում Սպասովկայի թիմը, մեկ Ժդանովականի, ու արդյունքում Ժդանովականի թիմը ավելի գերազանց խաղ ցուցադրեց և հաղթանակային հաղթանակ տարավ և դարձավ տվյալ հանդիպման հաղթողը։ Մրցանակներ, ինչպես միշտ, մեր սպորտի բաժինն է աջակցում, գավաթներով նվիրատվեցին և անհատական նվերներով։